Անպետքություն. Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ մեկնարկել է անպետքության բուժման ծրագիրը։ Ծրագրին կարող են դիմել 2 եւ ավելի տարի անպետքություն ունեցող անձավակ զույգերը։ Պայմաններն են. ամուսիններից մեկը հանդիսանում է զինծառայող կամ զինծառայողներին հավասարեցված անձ, զինվորական ծառայության ընթացքում կամ ավարտից հետո այդ պատճառական կապով զոհված մահացած որդու ծնողներ, ընտանեկան նպաստի համակարգում ընդգրկված անձինք, հաշմանդամություն զույգերից մեկի մոտ, եթե կնոջ մոտ չկա հղիությունը կրելու հակացում, սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցություն ստացող բնակիչներ։ Լրացուցիչ պահանջներն են. ամուսինները կամ ամուսիններից մեկը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, կինը պետք է լինի առավելագույնը 35 տարեկան։ Մանրամասների համար այցելեք առողջապահության նախարարության պաշտոնական կայք կամ զանգահարեք 8003 հեռախոսահամարով։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, անցյալ շաբաթ եւ կիրակի օրերը առողջապահության նախարարության ղեկավարությունը հանդիպեց առողջապահության նախարարության խորհրդատուների հետ։ Առողջապահության նախարարության խորհրդատուների երկրորդ հանդիպումն է այս տարվա ընթացքում։ Առաջին հանդիպումը մի քանի ամիս առաջ էր, որի ընթացքում մի շարք ծրագրեր, գալիք պլանավորված ծրագրեր ներկայացվեցին, քննարկվեցին, սակայն դրանից հետո այս ամիսների ընթացքում աշխատանքներ ենք իրականացրել եւ մի քանի փաթեթներ ենք մշակել, ռազմավարություններ, հայեցակարգեր, որոնք որ բնականաբար առանց խորհրդատուների հետ քննարկելու չէինք կարող շարունակել աշխատանքները։ Այս տեսանկյունից իհարկե շատ կարևոր է այս հանդիպումը եւ ես հույս ունեմ, որ հետագայում մեր բժիշկ խորհրդատուների հետ սերտ համագործակցության արդյունքում մենք կունենանք իրական ստանդարտների, բժշկական կլինիկական ուղենիշների սխեմաների հիման վրա ձևավորված բժշկական ծառայությունների գներ, որոնք էլ արդեն հետագայում մեզ հնարավորություն կտան իրական ծախսերի հիման վրա գնահատել ապահովագրության ներդրումը և կանխատեսել են ծախսերը, որոնք որ պետքա իրականացվեն ապահովագրության ներդրման ժամանակ։ Վերջին տարիներում այդպիսի ակտիվություն խորհրդատուների կողմից չի եղել, իսկ այսօր այդ ինստիտուտը, որ ձևավորվել է առողջապահության նախարարության կից, դա խորհրդատուների ինստիտուտն է, և շատ լավ է, որ ցանկացած խորհրդատու կարող է տեղից իր հարցը տալ, իր առաջարկությունը տալ և մի ամփոփման և եզրակացության։ Ես գնահատում եմ դա և հույս ունեմ, որ մեր ընդհանուր աշխատանքը իհարկե կտա իր արդյունքները։ Կարևոր է այսինքն ոչ աշխատանքային ժամին, ոչ ֆորմալ պայմաններում հանդիպել, ոչ ֆորմալ քննարկել, որովհետև երևի թե շատ դեպքերում, երբ որ դու աշխատանքային վայրում ես, դու որոշակիորեն սեղմված ես այդ պայմանականություններում, իսկ այստեղ իհարկե, երբ որ կա այսպիսի բաց քննարկում, երևի թե նա կարող է նաև ավելի հարցունավետ լինել։ Համար ողջունելի այս նախաձեռնությունը և կարծում եմ սա պետք է շահունակել, դա պետք է լինի տարվա մեջ երևի թե առնվազն 2 անգամ նման հանդիպումներ։ Իհարկե նաև մենք քննարկեցինք մեր ոլորտային խնդիրները որ նախարարի հետ, բայց նաև կարևոր է, որ լինեն ընդհանուր քննարկումներ, երբ որ տարբեր ոլորտների ներկայացիչներ բարձրացնում են հարցերը և դրա արդյունքում շահառու են և նախարարության ներկայացիչները, նախարարության անձնակազմը, որը մասնագետներից ստանում է հետադարձ կապի եղանակներով այն տեղեկատվությունը, որը իրապես անհրաժեշտ է հետագա գործերը մշակելու համար, բայց նաև շահառու են նաև հենց մասնագետները և իրանց պացիենտները, որոնք այստեղ էլ ստանում են այնպիսի տեղեկատվություն, որը կարող են օգտագործել հետագա աշխատանքի ընթացքում։ Ինչ որ մենք հիմա խոսում ենք, սա այս ոչ միայն այսօրվա խնդիրն է, այլ նաև վաղվա պլաններն են։ Պետք է հասկանանք, որ առողջապահությունը դա մի շատ բարդ օրգանիզմ է, կենթանի օրգանիզմ, որտեղ չեն լինում ոչ դատարկ տեղեր, ոչ չլուծված հարցեր։ Չլուծված հարցը, չկարգավորված հարցը անպայման խնդիր է դառնալու բոլոր պրակտիկ բժիշկների համար։ Խնդիր դարձավ, կնշանակի հիվանդը վատ կբուժվի։ Այսինքն այստեղ փորձում ենք ամեն ինչ որոշել, կարգավորել, որպեսզի առողջապահության մեր համակարգը չլինի աշխարհում ամենավատագույններ, այլ թակարակը փորձենք առաջ բրդել, փորձենք առաջ գնալ, պոտենցիալը կա, կադրեր կան, ցանկություն կա, ինչու՞ չէ, պարզվում է նաև ֆինանսներ կան, ուղղակի պետք է այդ ամեն ինչը ճիշտ, օպտիմալ օգտագործվի։
Դե ինչպես տեսնում եք, առողջապահության նախարարության ամբողջ ղեկավարությունը կարելի ասել այնտեղ էր, եւ նախարարը եւ բոլոր տեղակալները վարչության պետերը նստած էին խորհրդատուների հետ նույն հարթակում, եւ ինչու է դա շատ կարեւոր, որովհետեւ առողջապահության նախարարության խորհրդատուները դա մեր բժիշկներն են, որոնք աշխատում են տարբեր բժշկական կենտրոններում, տարբեր մասնագիտությունների մեր լավ ներկայացուցիչներն են եւ ամբողջ օրը գործ ունեն պացիենտների հետ, ժողովրդի հետ։ Բնական է, որ այն արձագանքը, որը գալիս է ժողովրդից, նրանք կարողանում են հասնել նախարարության ղեկավարությանը, եւ այդպիսի հանդիպումները, քանի որ տեղի են լինում պարբերաբար, օգնում են առողջապահության նախարարությանը լավ հասկանալ, թե որն է ավելի արդիականը եւ ինչ առաջնահերթություններ են պետք։ Ասեմ ձեզ, որ տվյալ դեպքում այդ հանդիպման ժամանակ քննարկվեց երկու շատ կարեւոր հարց, էլի հարցեր կային, բայց ես երկուսի վրա եմ ուզում կանգնեմ։ Դա մեր Հայաստանի առողջապահության համակարգի զարգացումն է մյուս 5 տարվա մեջ, 20-ից 25, թե ինչ առաջնահերթություններ կան հենց դա։ Դա զեկուցեց առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարճյանը, ինչից հետո եղավ քննարկում, եւ մի շատ կարեւոր նույնպես հարց, որը նույն այդ 5-ամյակի մեջ պետք է մենք արդեն ունենանք, դա բժշկական ապահովագրությունն է։ Խոսքը գնում է, մենք հիմա խուսափում ենք ասել պարտադիրը ոնց որ քեզ պարտադրեն, դա ոչ թե պարտադիր է, այլ համապարփակ առողջապահության բժշկական ապահովագրությունն է, որին բոլորս շատ սպասում ենք։ Եվ նույնպես եղավ շատ լուրջ քննարկում, անգամ ասենք թե այսպես ասած քննադատական, ինչու է սա այսպես, ինչու այնպես, դա շատ կարևոր է։ Դահլիճը սարքավորված էր այնպես, որ բոլոր խորհրդատուները կարող էին խոսել, բոլորը ունեին բարձրախոս, իրենց հարցերը տալ, իրենց առաջարկություններն անել, ինչ էլ տեղի էր ունենում, եւ առողջապահության նախարարության ղեկավարությունը, Արսեն Թորոսյան, տեղակալները եւ վարչության պետերը արձագանքում էին այդ ամեն ինչին, բացատրում էին, թե ինչու ճիշտ է այսպես զարգացնել այդ ոլորտը ապահովագրական, ինչու այնպես ճիշտ չի, երբեմն կողքից թվում է, թե ինչքան հեշտ է վերցնես եւ անես ինչ որ մի բան, բայց իրականում հեշտ չի, լուրջ հաշվարկներ են պետք, լուրջ կանխատեսումներ են պետք, իհարկե իրատեսական այդ ամեն ինչը, եւ ես կարծում եմ, որ նման ձևով, եթե շարունակվի քննարկումը այդ հարցի, այսինքն միշտ ինչ որ նոր կարծիքները հաշվի առնվեն, եւ մինչեւ 2022 թիվը, որտեղ որ հենց նշանակված է այդ համակարգի ներդնումը, մենք արդեն կարող ենք ունենալ շատ լավ առողջապահական բժշկական ապահովագրության համակարգ։ Ինչու է ասում հենց նախարար Արսեն Թորոսյանն, ասես, որ մենք ուզում ենք ունենալ շատ լավ համակարգ ապահովագրական, որովհետև հաշվի առնելու միջազգային փորձը եւ Հայաստանի հնարավորությունները, այդ դրա ծուլվածքից կստանանք շատ լավ, ես կարծում եմ, բժշկական ապահովագրություն։ Սիրելի բարեկամներ, ինչպես տեսակ, դահլիճում կար նախագահություն, այնտեղ նստած էին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, փոխնախարարները, առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարճյանը եւ դահլիճը, որտեղ բոլորս նստած էինք։ Լսենք, ինչ ասեց այդ կապակցությամբ նախարար Արսեն Թորոսյանը։ Անկեղծ ասած, մի քիչ զարմացած եմ, որ սենց 4 տարանջատված ենք նստած, անցյալ անգամվա հանդիպումը ավելի լավ էր կլոր սեղանի շուրջ, բայց պետական գնումների մասին օրենքը մեզ սենց իրավիճակի է բերում, որ հաղթում են այն կազմակերպությունները, որոնք որ ավելի էժան գին են տալիս, եւ ոչ թե ավելի հարմար պայմաններ։ Այնպես որ դրա համար ներեգություն, այսինքն մենք մեզ չենք տարանջատում ձեզնից, մենք ձեզնից մեկն ենք, ու բացի ես պաշտոնական, կիսապաշտոնական ներկայացում հարց պատասխանից, պարզա հորիզոնական մակարդակում կշփվենք։ Սիրելի բարեկամներ, պետական գնումների մասին օրենքը կոչված է անել այնպես, որ լինի օբյեկտիվ գնումները, չարաշահումներ չլինեն, կոռուպցիա չլինի, բայց ես ձեզ ասեմ, որ այն վիճակում, ոնց որ այդ օրենքը հիմա գործում է, դա խիստ արգելակում է Հայաստանի զարգացումը։ Ինչու? Որովհետև որպես ուրեմն հիմնական ցուցանիշ վերցվում է միայն գինը, այսինքն եթե տարբեր առաջարկներ կան, մեկը ավելի որակով, մեկը քիչ եւ այլն, բայց առաջարկող կա փոքր գնով, ուրեմն պետական հիմնարկի ղեկավարը պետք է վերցնի ամենաեժան, ինչու, որովհետև կա ստուգող,
ստուգող կա, հասկանում եք, այդ ստուգողին չի հետարքրում ոչինչ, ինքը գալիս ասում է, վայ, բա ինչի ես գնով վերցրեցիր, մի անգամից դա կոռուպցիոն ինչ-որ մի կասկածանքի է բերում, չնայած կարող է տարբերությունը այնքան փոքր լինի, որ անգամ ծիծաղելի է խոսել, որը տեղից առաջացած ինչ-որ ատկատ եւ այլն կարող է լինել, այսինքն ստուգողները իրանց գործը շատ լավ գիտեն, գալիս են մի անգամից նայում են գնին ու սկսում են դրա վրա արդեն կառուցել ամբողջ մնացած մեղադրանքները, պետք է մի բան անել այդ պետական գնումների օրենքի հետ։ Անցյալ շաբաթ ևս մի կարևոր իրադարձություն եղավ, Արաբկիր բժշկական համալիրը համալրվեց մի նոր շենքով, շատ գեղեցիկ, շատ լավ դիզայնով, ուզում եմ ասեմ, որ դա էլ է հիմա հաշվի առնվում, որ անգամ շենքը լինի արդիական, դա էլ չեմ ասում, որ շենքում լրիվ նոր սարքավորումներով, նոր պայմաններով էր ամեն ինչ, և լսենք, թե ինչի համար էր պետք Արաբկիր բժշկական համալիրին, որը առանց էլ հզորագույն բժշկական հիմնարկ է, այս նոր մասնաշենքը, կասի Արաբկիր բժշկական համալիրի գիտական ղեկավար պրոֆեսոր Արաբաբլոյանը։ Բացելով այս նոր մասնաշենքը և այսպես կոչված Արաբկիր պլյուս բժշկական կենտրոնը, Արաբկիր համալիրը շարունակում է իր ծրագիրը ընդլայնելու և բարելավելու այն բոլոր ծառայությունները, որոնց կարիք ունեն թե մանկական ազգաբնակչությունը և թե մեծ ասակների բնակչությունը Հայաստանի։ Ինչու ենք մենք գնում այդ ճանապարով, զուգահեռ զարգացնելու ծառայություններ, որոնք որ պետք է մատուցվեն և երեխաներին և մեծ ասակներին։ Որովհետև բարեբախտաբար մենք կարողացել ենք մի շարք ուղություններում ստանալ այնպիսի արդյունքներ, որտեղ կարողացել ենք այնքան նվազեցնել թիվը հիվանդ երեխաների, որոնք կարիք ունեն մեր հնարավորությունների և մեր միջամտությունների, որ այդ բոլոր պոտենցիալը բժշկական չօգտագործել մեծահասակների համար, դա իհարկե անմտություն կլիներ։ Ասենք մի կենտրոն, որը զբաղվում է ռևմատոլոգիայով, ռեաբիլիտոլոգիայով, ասենք անեսթեզիոլոգիայով, խնդիրներ, որոնք որ ցավի հետ են կապված, և պարզա, որ այդ կենտրոնը հրամայականը նաև, որ ստեղծես ցավի կենտրոն, որտեղ որ նման պացիենտները կարող են գան և իրենց ցավը կարելի է բուժել, կառավարել, որպեսզի սա հիմնական գաղափարն էր, որ մենք ստեղծեցինք այս նոր մասնաշենքը։ Պաստորեն, մենք ստեղծեցինք և նոր ծառայություններ, և ստեղծեցինք հնարավորություն բարելավելու եղած ծառայությունները։ Սիրելի բարեկամներ, այդ Արաբկիր պլյուս մասնաշենքում հարկերից մեկը ամբողջովին նվիրված է երեխաների նյարդաբանական և նյարդավիրաբուժական ծառայությանը, իհարկե նորագույն սարքավորումներով, և կրելու է Էդգար Հովսեփյանի անունը։ Էդգար Հովսեփյանը դա շատ հայտնի ամերիկահայ նյարդավիրաբուժ է, հենց մանկական և արդեն երկրաշարժի տարիներից Հայաստանում իր օգնությամբ ստեղծվել էր Հայաստանի օգնության հիմնադրամը, որը այս ամբողջ տարիները աշխատել է և օգնել է մեզ, և շատ սերտ կապերի մեջ էր գտնվել միշտ Արաբաբլոյանի հետ, օգնելով, ծրագրեր ներդնելով Հայաստանում, և ընդհանրապես ես ձեզ պետք ասեմ, որ Արաբկիր բժշկական կենտրոնը դա այն բուժ հիմնարկն է, որից սկսել են շատ-շատ ծրագրեր երեխաների բուժման, առողջության վերականգման, որոնք հիմա շարունակում են աշխատել ոնց որ սովորական, բայց ներ են դրվել այդ տարիներից, և Էդգար Հովսեփյանը, որը հիմա մեզ հետ չի, ցավոք սրտի նրա անունով դրվեց այդ բաժանմունքը, ներկա էին իր դուստրը և որդին, որոնք նույնպես ասացին իրենց խոսքը, հիշեցին հայրիկին, և իհարկե դա շատ ջերմեր և շատ հուզիչ։ Հայօգնության ֆոնդի հիմնադրումից հետո, երբ որ սկսվել են բժշկական ծրագրերը պրոֆեսոր Էդգար Հովսեփյանի առաջնորդությամբ, հիմնական պարտնյորը առողջապահական ոլորտի Հայաստանի կողմից հանդես է եկել պրոֆեսոր Բաբլոյանը։ Նրանք միասին մտահղացել են և իրականացրել են բազմաթիվ առողջապահական բժշկական ծրագրեր, այդ թվում ամենախոշորամասշտաբ ծրագրերից մեկը հայ բժիշկների, հայաստանցի բժիշկների վերապատրաստումը Նյու Յորքի Պրեսբիտարյան հիվանդանոցում, Քոլումբիայի համալսարանի, որից հետո նույն պրոֆեսոր Հովսեփյանի ցանկություններից մեկը, որը պրոֆեսոր Բաբլոյանի անմիջական մասնակցությամբ հիկատար էր ածվել, գործի էր դրվել, դա ՀՈՖԻ բժշկական շրջանավարտների միության ստեղծումն էր,
որը հետագա տարիներին, արդեն 2000-ական թվականներից սկսած, հայկական առողջապահական իրականության մեջ բազմաթիվ նոր ծրագրեր, նախաձեռնություններ սկսեց մտահղանալ, իրականացնել, և այդպես շարունակվում էր համագործակցությունը։ Երբ 2005 թվականին Հայկական ֆոնդը նախաձեռնեց մի նոր ծրագիր շարունակական մասնագիտական զարգացման, որը նույնպես պրոֆեսոր Հոսեփյանի երազանքներից մեկն էր և պրոֆեսոր Բաբլոյանի հետ համատեղ աշխատանքով և նույնպես այլ աշխատանքային մեր ակտիվ բժշկական խմբով կյանքի կոչվեց, այդ ժամանակ արդեն Արաբկիր բժշկական համալիրը դարձավ ամենակարևոր հենակետերից մեկը, որտեղ մենք իրականացնում էինք Հայաստանի մարզերում, Արցախում, Ջավախքում աշխատող մեր գործընկերների շարունակական վերապատրաստումները, մեր առաջատար գործընկերների առաջնորդությամբ, մենթորությամբ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ պրոֆեսոր Էդգար Հոսեփյանը նյարդավիրաբույժ էր և պահը համընկնեց, որպեսզի որ Արաբկիր բժշկական համալիրը ստեղծում էր նոր կենտրոն, որտեղ տեղակայված էր լինելու նաև նոր ստանդարտներով, բարձր ստանդարտներով աշխատող նյարդավիրաբուժության և նյարդաբանության կլինիկա, մեր ընտրությունը առանց երկար մտածելու կանգառավ հենց այս կենտրոնի վրա, հաշվի առնելով պրոֆեսոր Բաբլոյանի հետ երկարատև համագործակցությունը, արդյունավետ համագործակցությունը, Արաբկիր բժշկական համալիրի հիմնադրամի հետ մեր համագործակցությունը և այն, որ պրոֆեսոր Էդգար Հոսեփյանը, իդեմս պրոֆեսոր Էդգար Հոսեփյանի նյարդաբանությունն ու նյարդավիրաբուժությունը նոր շարունակություն կստանա մեր երկրում։ Արաբկիր Պլյուսի բացմանը ներկա էր նաև Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, որը նույնպես շնորհավորեց և իր ողջունի խոսքը ասաց. Ես շատ ուրախ եմ որպես քաղաքապետ, որ Երևանում մենք ունենք այսպիսի կենտրոն, որտեղ բոլոր այն հարցերը, որը դրված է, շատ կոնկրետ լուծում են ստանում։ Եվ շատ կարևորում եմ նաև, որ մենք ունենք մեր քաղաքային, հա, ենթակայության տակ ելի մանկական հիվանդանոց և մոտեցումները նույն Արաբկիր բժշկական կենտրոնի և իհարկե մեր կենտրոնի, դա իհարկե առողջ մրցակցություն է, բայց բացի դրանից իրար օգնելու մշտական այս կուլտուրան, որ կա։ Իհարկե եթե մեկի մոտ մի բան պակաս կա, մյուս կենտրոնը հասնում է, եթե մեկի մի բան է պետք մասնագետ, տեխնիկա, միանգամից իրար հասնում են։ Սա շատ կարևոր է և նորից եմ ասում, Երևան քաղաքը ունի այսպիսի կենտրոն և բացի դրանից մենք ունենք իդեմս մեր կենտրոնի բժշկական, մանկական այսպիսի պարտներ։ Սիրելի բարեկամներ, իհարկե, քանի որ մենք խոսում ենք երեխաների և դեռահասների առողջության մասին, մենք չենք կարող չհարցնել Արաբկիր բժշկական համալիր երեխաների և դեռահասների ինստիտուտի ղեկավար Սերգեյ Սարգսյանին, թե ինչ են ասպասում նման տեսակի նորագույն կենտրոնի բացումից, ինչով կլավանա երեխաների առողջության պահպանման հարցը։ Ընդհանուր կենտրոնը ինքը հանդիսանում է այն հիմքը, որի վրա շարունակվելու են Արաբկիր բժշկական համալիրի ծրագրերը, դրանք վերաբերվելու են 1-2 ոլորտի, որտեղ կա առավել այնպես կա որոշակի առաջխաղացում և այդ առաջխաղացման շարունակությունը նա պահանջել է որոշակի և պայմանների լավացում և նոր տեխնոլոգիաների ներառում, որոնք կարող են այլ առավել բարձրացնել բժշկական օգնության որակը։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, շատ հագեցած է անցնում մեր առողջապահական առօրյան, միշտ ինչ-որ մի նորագույն մի կենտրոն բացվում է, բժիշկները գնում վերապատրաստում են գալիս են, խորհրդատուները հանդիպում են նախարարության ղեկավարության հետ, և դա իհարկե շատ մեծ լավատեսություն է ներշնչում, բանը, որ ամբողջ թափանցիկ և այսպես ասած աշխուշ մեր առողջապահության մեջ կյանքը շարունակվում է և շարունակվելու է։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, հեռախոսահամարը մենք ձեզ տրամադրում ենք, զանգահարեք, մենք ձեզ կօգնենք, շնորհակալություն ստացուն, մի հիվանդացեք։